Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր անցկացնում ենք գերիների, պատանդների և անհայտ կորած անձանց հարցերով զբաղվող միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը։ Այսօր մանրամասն քննարկելու ենք հարցեր, որոնք վերաբերում են գերիների փոխանակման բանակցությունների ընթացքին, անհայտ կորած անձանց հայտնաբերման ուղղությամբ իրականացվող աշխատանքներին և զոհվածների, մարմինների նույնականացման աշխատանքներին։ Կարծում եմ անհրաժեշտություն չկա ևս մեկ անգամ շեշտելու, որ այս հարցերը կառավարության օրակարգում առաջնային տեղ են գրավում և որ ներգրաված գերատեսչությունները պետք է գործեն առավելագույնս արագ և ճկուն։ Տեղյակեք նաև, որ որոշակի զարգացումներ ունեն գերիների փոխանակման գործընթացում։ Երեկոյան Ռուսաստանի Դաշնության խաղապաների միջնորդությամբ Ադրբեջանից Հայաստան են տեղափոխվել 3 հայ քաղաքացիական անձ։ Նրանք տարեց քաղաքացիական անձինք են և առաջնահերթության սկզբունքով հայկական կողմին են փոխանցվել առողջական լուրջ խնդիրներ ունենալու պատճառով։ Ներկայումս թե հայկական, թե ադրբեջանական կողմերը գերիների ցուցակները փոխանցել են Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին։ Այժմ ընթանում է ցուցակների ճշտման գործընթացը և գերիների փոխանակման գործընթացում, ինչպես հայտարարել ենք, մենք առաջարկել ենք կիրառել բոլորը բոլորի դիմաց սկզբունքը, ինչպես նաև ստեղծել մեխանիզմ, ըստ որի նոր գերիների հայտնաբերման պարագայում կողմերից յուրաքանչյուրը պարտավորվում է առանց նախապայմանների վերադարձնել նրանց։ Նշեմ, որ արվում է հնարավոր ամեն բան փոխանակման գործընթացը հնարավորինս արագացնելու համար։ Հարգելի գործընկերներ, այսօր մի շարք կարևոր հարցեր ունենք քննարկելու, առադառնալու ենք գերիների փոխանակման գործընթացին, բայց այսօր կքննարկենք նաև անհրաժեշտ օրենսդրական փոփոխությունները և որոշ ծավալով նաև անդառնալու ենք որոնողական աշխատանքների արդյունավետության բարձրացման, ԴՆԹ հետազոտությունների հետ կապված խնդիրներին և նաև հոգեբանական աջակցության տրամադրման և թեժ գծի աշխատանքների հետ կապված հարցերին։